Ազատության եթերում լուրերի թողարկումն է բարի օր։ Հանրապետականի նախկին պատգամավոր գեներալ Սեյրան Սարոյանը շքեղ առանձնատանը հրավիրած ասուլիսին հերքեց մամուլի տեղեկությունները, թե երեք իր տանը ուժայինները գործողություն են իրականացրել, ինքն էլ փախել է։ Սեյրան Սարոյանը անդրադարձավ գեներալ ընկերոջը բանակից թալանի մեջ մեղադրվող Մամվել Գրիգորյանին, ասաց ազատության մեջ հոչեր փախչի, վստահեցրեց Սարոյանը, այնինչ Մամվել Գրիգորյանի որդին հիմա հետախուզվում է։ Այո, այո, խոսացի։ Ինչ եք խոսել, փորձել եք միջնորդել որպեսզի ազատ։ Որպեսզի իր առողջությունը անգարծես այդ մարդը չմեռնի, բերդերում ենք խայտարական ամբողջ աշխարհը։ Բայց ես ստերեմ, դա իլեմ ասում, շատ ված։ Չէ, չեմ մնում։ Հա որ ասենք Մամվել գնաց իր անստուն, այդ բերդում շեղավ, ինչ որ պետք է փախնի Մամվելը։ Կարո՞ղ է փախնի իր գրից։ Ասաց, դե աշուն էր, էլի որ եկա, ասաց, որ գեներալ ջան, կա քննություն, կա մարդի, կա բժշկություն, եթե կտենանք, որ իրոք վատա հիվանդա, լավ չի, ասաց, փորձենք այդ հարցին ուրիշ ձևի լուծում տանք։ Տեսեք, դուք ասում եք, ոնց ուր պետք է փախնի, բայց իր որդին Արման Գրիգորյանը հետախուզվում են։ Հա, Արմանը շարքային տղա է, ուրուզնակ է թա, խի, Մամվելնու, հիմա իմ տղայնու ես զարզանդում եք, ենք, հա, ես զարզանդ, ուրուզնակ է թա կապի շարքային տղայի համար։ Ենի գնացել ու չեգը, ենի չի պախը, գնացել ու չեգը, գնացել չեգը, ուրիշ բանա, որ պախնելնա, ուրիշ բանա, որ մարդիկ գնացել են։ Չէ մարդիկ, լսի, մարդիկ իրանց չիշտ ունան, այդ իրանց հարց պետի տանք հետու։ Այդ հարցերը հետո պետք է իրանց տանք։ Եթե մեղավոր չինչա փախը, ունաս մեղավորա, չէ՞։ Հիմա դուք դավորակում եք գնալ չկալ, թե փախնել։ Գնալ չկալ։ Այսինքն ոչ փախնել։ Հա, տենց հա։ Չեմ, բավոր Մամվել Գրիգորյանը գնալ չկա։ Չի էտա։ Գլխավոր դատախազությունը հայտնում է, որ ամուսարի շուրջ լրատվամիջոցներում առարևույթ հանցագործության հատկանիշներ պարունակող հրապարակումները, մասնավորապես բնապահպանական տեսչության նախկին ղեկավար Արթուր Գրիգորյանի գրառումը, որով նա հայտնում է ամուսարի հարցում կոռուպցիոն գործարքի մասին, դատախազության կողմից ուղարկվել է ազգային անվտանգության ծառայություն, դրանցում առկա հանգամանքները ստուգելու նպատակով։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի նախկին ղեկավար Արթուր Գրիգորյանը Facebook-ում գրել էր. Նշանակման օրվանից սկսած փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գրասենյակը լծված է եղել իմ ձեռքերով ամուսարի ճամփաները բացելու գործին, իսկ երբ չստացվեց, սկսեցին լոբինգ անել, որ ես ուժը կորցրած ճանաչեմ տեսչության ընդունած ստուգման ակտը։ Չգիտեմ վարչապետ Փաշինյանի հետ որ մասն էր համաձայնեցված, բայց կատարողներն են Տիգրան Ավինյան և աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյան զույգը իրենց տեղակալ օգնականներով։ Անգամ Լիդյանի ղեկավարության հետ մի հանդիպման ժամանակ ընկերության ներկայացուցիչն ինձ ուղիղ տեքստով ասաց. «Մեզ ասել էին, որ դուք գնալու եք ամուսար տանող ճանապարհները բացեք»։ Հարցին, թե ով էր ձեզ այդպիսի բան ասել, պատասխանել են կառավարությունից, Facebook-ում գրել է Արթուր Գրիգորյանը։ Եվ այսպես, չնայած բողոքի ցույցերին, կառավարությունն այնուամենայնիվ թույլ կտա շահագործել ամուսարի հանքը։ Վարչապետը 3 շուրջ 1.5 ժամ տևած ուղիղ միացմանն ասում էր, որ հանքի շահագործումը չի վտանգում Սևանի ավազանը և Ջերմուկի հանքային ջրերը, իսկ Դարբ, Որոտան և Արփագետերի համար ռիսկերը կառավարելի են։ Նիկոլ Փաշինյանը պնդեց, որ իր որոշումը չի հակասում ազգային շահին։ Այս պայդրության մեջ ունեցած ինֆորմացիան շատ հստակ կա, որ չի վնասում, շատ հստակ է։ Եվ ասում եմ, չվնասել ասելով նկատի չունենք, որ այ վայ 10 լիտր ջուր աղտոտված պետք է լցվեր Սևանի մեջ, եկեք ինձ անենք, որ գոնե լիտր, լիտր ու կես կամ 20 գրամ։ Ոչ մի լիտր ջուր աղտոտված եւ աղտոտվածության բնապահպանական ամենաբարձր ստանդարտներով պետք է աշխատի։ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան այսօրվա գրառմամբ տեղեկացնում է, որ 1000 խոշոր հարկատուների ցանկի վերին հորիզոնականների հանրային հետաքրքրություն ներկայացնող ընկերությունների մեծ մասն աշխատա առաջին կիսամյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ զգալիորեն ավելացրել է պետական բյուջե վճարված հարկերի ընդհանուր մեծությունը։ Մասնավորապես, ըստ վարչապետի հրապարակած թվերի, Flash ընկերությունը վճարել է 58% ավելի հարկ, Yukom-ը
1 միլիարդ դրամով կամ 26%-ով ավելի, Natali Farm-ը 37%-ով, Spike-ան 117%-ով, SAS Group-ը 82%-ով, Gazprom Armenia-ն 10%-ով եւ Հայաստանի էլեկտրական ցանցերը 20%-ով ավելի։ Այս գիշեր ռուսական Պոբեդա ավիաընկերության Մոսկվա-Գյումրի չվերթն իրականացնող Boeing 738 օդանավը Գյումրու-Շիրակ օդանավակայանում կոշտ վայրեջք է կատարել, հետնամասով հպվել է վազքուղուն, ինչի հետևանքով ոչ ամասը վնասվել է, ինքնաթիռի 173 ուղևորները չեն տուժել։ Սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի եւ մյուս նախկին բարձրաստիճան պաշտոնյաների գործը մակագրվել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանին, դատական նիստի օր դեռ նշանակված չէ։ Առաջին ատյանում Քոչարյանի գործը քննած դատավոր Դավիթ Գրիգորյանը, որը մեղադրվում է պաշտոնյական կեղծիք կատարելու մեջ, չի կարող շարունակել քննությունը, քանի որ քրեական գործի հարուցումից հետո նրա լիազորությունները դադարեցվել են։ Աննա Դանիբեկյանն ամիսներ առաջ բավարարել էր Քոչարյանի պաշտպանի բողոքը նախաքննական մարմնի կողմից մեղադրյալի գույքի վրա դրված կալանքը ճանաչելով որպես նրա իրավունքների խախտում։ Միևնույն ժամանակ դատավոր Դանիբեկյանը մերժել էր պաշտպանի բողոքը քրեական գործից հեռացնել հատուկ քնչական ծառայությունում մարտի 1-ի գործի քնչական խմբի ղեկավար Հրաչյա Մուշեղյանին։ Դանիբեկյանը քննում է նաև Սեր Սարգսյանի եղբորորդու Հայկ Սարգսյանի քրեական գործը։ Եվ որվա միջազգային լրահոսին ծանոթանանք։ Հուլիսից մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշմամբ Ռուստավի երկու հեռուստաընկերության սեփականատերը դարձած վրացի գործարար Քիբար Խալվաշին հրաժարվել է լրատվամիջոցը վաճառելու մտադրությունից։ Անցած շաբաթ նա հայտարարել էր, թե ցանկանում է վաճառել երկրի ամենաբարձր վարկանիշն ունեցող Ռուստավի երկուսը, սակայն ոչ ոք այն գնելու ցանկություն չի հայտնել։ Վրաստանի իշխող վարչակազմի հետ սերտ կապեր ունեցող գործարարը հայտարարել է, թե այժմ պետք է ընտրի, կամ սկսում է սնանկացման գործընթաց, կամ փորձում է փրկել ընկերությունը։ Խալվաշին որոշել է սնանկացման գործընթաց չսկսել, փոխարենն օգտագործել իր ռեսուրսներն ու հնարավորությունները։ Նա հավաստիացրել է, որ առաջիկայում Ռուստավի երկուսը կդառնա անկախ, ինչպես ֆինանսապես, այնպես էլ քաղաքականապես։ Երկրի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի գլխավորած քաղաքական ուժին նախկինում հարող հեռուստաընկերության նոր սեփականատիրոջ հայտնությունը Վրաստանում մտահոգությունների տեղիք է տվել։ Ոչ իշխանական շրջանակները պնդում են, որ իշխանությունը Խալվաշի միջոցով փորձում են լրացնել կառավարության նկատմամբ կոշտ դիրքորոշում ունեցող հեռուստաընկերությանը։ Ուզբեկստանի դատախազությունը եւս երկու քրեական գործ է հարուցել նախկին նախագահի դուստր Գուլնարա Քարիմովայի դեմ։ 2017-ին 10 տարվա ազատազրկման դատապարտված Քարիմովան մեղադրվում է պետակամիջոցների հափշտակման, Ուզբեկստանի հանրապետության շահերին վնասող գործարքներ կնքելու, սպառնալիքների միջոցով խոշոր միջոցներ յուրացնելու մեջ։ Ուզբեկստանի նախկին երկարամյա նախագահ Իսլամ Քարիմովի դուստրը ավելի վաղ մեղավոր է ճանաչվել մի շարք ծանր հանցանք ներում, այդ թվում շորթում, հարկերից խուսափում, փողերի լվացում։ Նրա դեմ ծանր մեղադրանքներ են առաջադրված նաև հայրենիքից դուրս Միացյալ Նահանգներում փողերի լվացման գործով։ Ազատազրկումից առաջ Քարիմովան համարվում էր կենտրոնական Ասիայի ամենազդեցիկ կանանցից մեկը։ 23 տարեկանում նա երկրի արտգործնախարարի խորհրդականն էր, հետագայում Ուզբեկստանի դեսպանը Շվեյցարիայում, Իսպանիայում։ Միացյալ Նահանգները հայտարարել է, որ առաջին ցամաքային հրթիռն է փորձարկել Ռուսաստանի հետ պայմանագրից դուրս գալուց հետո։ Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ օգոստոսի 18-ին փորձարկել է հրթիռը Կալիֆոռնիայի Սան Նիկոլաս կղզում։ Պենտագոնի հայտարարությունում նաև ասված է, որ հրթիռն անցնելով ավելի քան 500 կիլոմետր խոցել է թիրախը։ Միացյալ Նահանգները օգոստոսի 2-ին պաշտոնապես դուրս է եկել 1987 թվականին Միացյալ Նահանգների և Խորհրդային Միության միջև կնքված միջին հեռահարության միջուկային ուժերի մասին պայմանագրից, որով արգելվում էին 500-ից մինչև 5500 կիլոմետր հեռահարության ցամաքային և բալիստիկ հրթիռները։ Այսքանը լուրերի հաջորդ թողարկումը ժամը 16:00-ին է։